Մենք գտնվում ենք Milon Mining կազմակերպության թաղամասում, մեր զրուցակիցն է կազմակերպության ներկայացուցիչ Գևորգ Քյութոյանը։ Խնդրեմ երկու բառ ներկայացրեք կազմակերպության մասին, նրա գործունեության։ Բարև ձեզ, ուրախ ենք հյուրընկալել ձեզ մեր թաղամասում։ Milon Mining ընկերությունը ավելի քան 15 տարի զբաղվում է շուկայում շինանյութի ներմուծմամբ։ Վերջի տարիներին սկսել է կառուցապատման զբաղվել նույնպես։ Այս պահին ունենք երկու նախագիծ, մեկը քաղաք Աբովյանում, իսկ մյուսը Առինջ համայնքում։ Քաղաք Աբովյանում կառուցվում է 16 հարկանի երժանրահատից շենք, իսկ Առինջ համայնքում կառուցվում է Միլոն Հիլս թաղամասը, որը բաղկացած է 11 հարկանի նույնպես երժանրահատից շենքով և 30 թաունհաուսներով։ Որ խնդրեմ կներկայացնեք որոշակի առավելություններ շուկայում գործող մյուս կազմակերպությունների նկատմամբ գուցե։ Milon Mining-ը ինքը զբաղվում է կառուցապատմամբ, անվաճառքով, ունի 9 բալ սեսմականությամբ շենքեր, երկուսն էլ, որակը ստուգված է, որովհետև արդեն հենց շինանյութով զբաղվում է, գիտի որակը որն է։ Վերասկում հենց մեր կողմից։ Ես կարդացի, որ ձեր կարգախոսն է հուսալի գործընկեր, ասեք խնդրեմ, հուսալի գործընկեր միայն ձեռքբերման պարագայում, թե նաև ինչ-որ հետագա համագործակցություններ եք նախատեսում։ Տեսեք, Milon Mining-ը որդեգրել է այնպեսի քաղաքականություն, որ կառուցապատումից հետո, երբ բնակիչներին հասնելի շենքը, ամբողջ սպասարկումը ինքն է անելու, համ անվտանգությունը, համ կանաչապատման խնարքը, մաքրությունը, այնպես որ ինձ թվում է հուսալի գործընկեր նաև դա է։ Իսկ կան նախագծեր հետագայի համար, որոնք կարող եք հիմա մեզ իմացնել։ Այս պահին չէ, բայց արդեն ուզում ենք online եկել քարտեզները, ինչու ոչ, մայրաքաղաքում եւ այլ մարզեր։ Շատ լավ, եւ կասեք նաեւ ինչպես կարող ենք ձեզ հետ կապ հաստատել, ինչ հետաքրքիր տարբերակներ կան գուցե ճկուն համակարգեր ձեռքբերման։ Մենք մեր Milon Mining ընկերությունը ներկայացված է բոլոր սոցկայքերում, թե Facebook, թե Instagram։ Մենք կարող ենք գտնել շատ հեշտությամբ, նաև ունենք կայք Milon Mining.am-ը, կարող ենք ընտրել եւ գտնել հստակը շատ հեշտ։ Ես այս հարցը նաև տալիս եմ այն հետևորդների կողմից, որոնք ուզեն ձեռք բերել, սակայն իրենց ավելի հետաքրքիր կլինի ինչ-որ գայթակղիչ առաջարկներ, գուցե հիպոթեքի հետ կապված կամ հետագա համագործակցության առավելություններ։ Տեսեք, մեր առավելություններից մեկը այն է, որ Milon Mining ընկերությունը երկու նախագծերը կառուցում է մարզում, իսկ ինչպես գիտենք, մարզերում հիպոթեքը ավելի տոկոսներ ավելի քիչ են, նորաստեղծ ընտանիքների համար էլ ավելի հարմար պայմաններ կան։ Ես թվում է ամենամեծ առավելությունը դա է մեր կողմից, եւ ուզում եմ նշել, որ Milon Mining-ը ուզում է այնպես անել, որ մարզերի բնակիչները ունենան ավելի լավ պայմաններ ապրելու հնարավորություն, ոչ միայն մայրաքաղաքի բնակիչները, եւ ապրեն էլ ավելի կեր ժամանակակից շենքերում։ Շատ լավ, դե ինչ, ցանկանում եմ, որ բոլորը գտնեն իրենց տունը, կոմֆորտը, ապահովությունը, ու դա չի։